Body RF Sireli High Ask. Այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել հունի Սամսովա կանխատեսումը 2021 թվականի, այսօր մայիսի 31-ն է, և տեսնենք ինչ են մեզ համար պատրաստել մոլորակները։ Նախ, մայիսի 26-ին տեղի ունեցավ Լուսնի խավարումը, մայիսի 26-ից մինչև հունիսի 10-ը կգտնվենք խավարման միջանցքում։ Ինչ է դա նշանակում, որ մենք պիտի լինենք ավելի զգոն, որովհետև այնտեղ Նեպտունը ոչ լավ ասպեկտացիա է անում, և ես հասա Հայաստանի քարտեզի համար եմ ասում, Հայաստանի համար, և քանի որ մենք ապրում ենք Հայաստանում, այդ իրադարձությունները բոլորիս հետ է առնչվում, այնպես որ մեր միտքը պիտի զգոն պահենք, լինենք զգոն, վառ պահենք, որքան որ դա հնարավոր է, որտեղ Մերկուրին ևս հետ ընթաց է այս ամիս, և իհարկե տեսեք, մենք փաստորեն 26-ից հիմա մենք գիտեք ինչ պրոցեսի ենք, մենք քայլելով գալիս ենք, դե քայլելը լավ աստացվում չէ, մենք քայլելով այդպես կգան կհասնենք հունիսի 10-ին արևի խավարմանը, և 23-ին հաջորդ կարևոր իրադարձությունը, Մերկուրին կդառնա ուղղընթաց, բնականաբար սա լավ է, որովհետև երբ Մերկուրին հետ ընթաց է լինում, մենք նախ ոչ մի նոր գործ չենք կարողանում սկսել, և ընդհանրապես մեր միտքը այդքան էլ լավ, կարելի ասել, չի աշխատում, լրատվությունը և այլ այդ ամեն ինչը կարող է լինել շատ խափուսիկ, միակ լավ բանը նա է, որ մենք կարող ենք հանդիպել մեր վաղեմ ընկերներին։ Այնուհետև ամսի 20-ին Յուպիտերը կդառնա հետ ընթաց, ձկան նշանում է հիմա ինքը գտնվում, և երեք աշճանում կդառնա հետ ընթաց, իսկ 26-ին Նեպտունը կդառնա հետ ընթաց, այդ ասպեկտացիան ևս մենք ունենք, այնուհետև ունենք հետևյալ ամսի 10-ին արդեն ասացի, որ կլինի արևի խավարումը, դա ուղղակաձև խավարումն է, և կլինի 20 աստիճանում, ես բոլոր դեպքերին որոշեցի անդրադառնալ նաև աստիճանին, ինչ է դա նշանակում, 20 աստիճանը երկվորյակի նշանում, դա անպատասխանատվության աստիճան է, այսինքն առաջանում են, գալիս են զգացողություններ, կարծես թե սկիզբ է դրվում մի փուլի, երբ դու ոչ մի բանի համար պատասխան չես տալիս, այսինքն կարող ես օրենքից դուրս ինչ-որ գործեր անել, և հիմա մենք դա տեսնում ենք կատարվում է, և հաստատ համոզված լինելով, որ դու դրա համար պատասխան չես տալու, այսինքն դա քեզ չի անհանգստացնում։ Հաջորդը, որ ուզում եմ ասել, իհարկե ես դրան հետո նորից կանդրադառնամ, հունիս ամսին 21-ին տեղի կունենա ամառային արևադարձը, և դա կլինի, գիտեք ինչ է ուզում ասել, բնականաբար օրը երկար է լինում, այսքան լույսը ամենաերկար օրը լույսի առումով, և խորհուրդ կտայի հետևյալը հատկապես նրանց համար, ում արևը այդքան էլ ակտիվ չէ, այսքան ջրի նշանում է գտնվում կամ հողի նշանում է գտնվում, լավ կլինի, որ դուք հենց այդ օրը դիմավորեիք արևածագը այդպես լավ տրամադրությամբ, սիրով, դրական մտքերով, դրական ցանկություններով, դա շատ կարևոր է սրա մասին ևս, այնուհետև ուզում էի խոսել մի բանի մասին, ձեզ ավելի շուտ տեղյակ պահել, որ ես, որտեղ տարաձայնություններ կային, որ աստրոլոգիայի թեման և մեկ այլ թեմաներ, ես դրա մասին խոսել եմ մեկ տեղում, ես հիմա բացել եմ նոր էջ, որ կոչվում է թաքնագիտություն, հավանաբար ես այդ հղումը ևս վիդեոյի ներքևում կդնեմ, դեռևս տեղափոխում եմ վիդեոները, բայց հիմա եթե արդեն հաջորդ անգամ ես կխոսեմ շատ հետաքրքիր թեմայի մասին, և իհարկե այդ ամենը կտեղադրվի արդեն ոչ թե Astrology YouTube-յան էջում, այլ թաքնագիտության իմ YouTube-յան էջում, հղումը ես անպայման իհարկե կթողնեմ։ Եվ այսպես սկսեմ հենց հունիսի 2-ից, և ինչ ունենք մենք հունիսի 2-ին, նախ Վեներան մտնում է խեցգետնի նշան, հիմա խեցգետնի նշանը գտնում է մեր 9-րդ տանը,
Եվ բնականաբար այստեղ բանակցությունները կլինեն, հանդիպումները կլինեն արտերկրի թեման, այսինքն բնականաբար երևի թե ավելորդ է ասելը, որ այստեղ մեծ հաշվով մենք չենք հարցը լուծում, եւ բնականաբար մեր հայրենիքի թեման կլինի, բայց ինչ որ արտերկրի թելադրանքով կամ իրանց միջամտությամբ, ես ասեմ, սա երևի թե ավելորդ ասել, արդեն բոլորս գիտենք, բայց բոլոր դեպքերում այդտեղ բանակցությունները բավականին ակտիվ կլինեն, հատկապես երբ մտնելիս Վեներան շատ լավ ասպեկտացիա է անում Յուպիտերին, որը դեռևս գտնվում է մեր հայրենիքում, մեր տանն է գտնվում, այստեղ ինքը լավ ասպեկտացիա անում, դա լավ է, միգուցե ինչ-որ բանակցություններ լինեն, չնայած ոչ մի լավ բան չկա, բայց բոլոր դեպքերում ունենք ինչ-որ միջամտություններ կլինեն, բոլոր դեպքերում պետք է պահպանվի, գիտեք, այս վիճակը նոկա պահպանվի, թերևս ընտրությունները ավելի լարված վիճակում մարդկանց պահելու համար, սա է, դրա համար պետք չի լարվել, վախենալ, այլ ես ասել եմ միշտ լինել միշտ պատրաստ պայքարելու եւ ոչ թե վախենալ, թե ինչա լինելու։ Այնուհետև ամսի 3-ին հունիսի այստեղ մենք ունենք Սև Լուսինը, որը գտնվում է արդեն մտել է 8-րդ տուն, որտեղ գտնվում է Մարսը, մեր զինվորականություն է գտնվում, եւ հենց այդ օրին կդառնա 26 աստիճան, այդ օրը կդառնա 26 աստիճան, ամսի 3-ին կգումարենք եւս 9-ը կլինի 12-ը, այսինքն միջև այդ օրը դեռևս Սև Լուսին եւ Մարս, այդ միացումը մեր կարտայի Մարսին, դա կլինի, իհարկե լավը նա է, Սև Լուսինը, որ միանում է, բնականաբար ինչ-որ իրադարձություններ կատարում են, որտեղ հնարավոր չի, որ չկատարվեն, բայց քանի որ լավ ասպեկտացիա է, դրա համարը ասում, ինչ որ մտնել կլինի եւ այլն, ինչ որ նմանատիպ բաներ կլինեն, բայց շատ մահեր, ես անցյալ անգամ էլ ասեցի, բոլոր դեպքերում չեմ կարծում, որ կլինի կամ ինչ որ ավելի մեծ հնչեղության իրադարձություններ, դժվար թե լինեն, որտեղ լավ ասպեկտացիա ունենք մենք Պլուտոնի հետ, ինչպես նաեւ այստեղ Խիրոնի հետ եւս ունենք, այնպես որ այդ առումով կարելի է չանհանգստանալ, իսկ որ այդպես մտնում են, դա կարծում եմ ժամանակավոր է, դա չէ որ դի հանգիստ նստենք, բնականաբար մարդու սիրտ աճակում, երբ այդպես մտնում են ու ոչ մի բան կամ գերի են վերցնում, ուղղակի չես դիմանում, բայց այսպես կարծես թե իրանք, գիտեք ինչ, զարկերակի վրա են պահում, հա, այդ այն ձեռքը, որ հանկարծ չթուլանան, չհանգստանան, հա, այս վիճակն է, իրանք այս քաղաքականությունն է գնում, միջև ասենք ռուսները իրանց ուզած մարդուն կդնեն ու հետո կասեն լավ, դե հիմա հետ գնացեք, խոսքով այս ներկայացումը կշարունակվի։ Այնուհետև ամսի 4-ին եւ 5-ին մեր Մերկուրին այստեղ, տեսնում եք, լավ ասպեկտացիա չունենք առանձնապես, որովհետև Մերկուրին, որը հետ ընթաց է, հենց 24 աստիճան ինքը դառնում է հետ ընթաց, մեր Մերկուրին է անում ոչ լավ ասպեկտացիա, այսինքն մենք կլսենք բնականաբար մեր երկրի համար ոչ լավ պայմանագրերի մասին, նորից կարող է ներս են մտնում, էլ ինչ որ պայմանագրեր են ստորագրում եւ այլն, դե որտեվ ինքը մնաց, իրան պահեցին, որպեսի ինքը էլ ինչ որ բաներ անի, հա, այդպես մանիպուլյացիոն ձևով, ընտրություններ եւ իհարկե որպեսի ինչ որ պետքա անի, հետո էլ իրենց մարդը ուզած մարդուն դնեն, մի խոսքով այստեղ մենք ունենք ոչ լավ ինֆորմացիա, բնականաբար 4-ին, իսկ 5-ին նաեւ ունենք, երբ Վեներան եւ Լուսինն են նորից վատ ասպեկտացիա, դա ասում է արդեն նորից արտերկրից ինչ-որ ինֆորմացիա կգա, որ մեզ համար, ժողովրդի համար, հայերիս համար դա առանձնապես լավ չի լինի, 6-7-8-9, հա, այսպես ասենք, ավելի ճիշտ կլինի, արևը 18 աստիճանվել 8-րդ տունն է, 8-րդ տունն այդքան լավ տուն չի, ես դա համար որ նշում եմ, եւ գիտեք ինչ, մեր հայրենիքն է ընկած 8-րդ տանը, դա ուրիշ խոսակցություն է, ես այսօր շատ այդպես կարճ կանդրադառնամ, որտեղ էլի շատ կարևոր բան եմ ասելու, հիմա 8-րդ տանն է արևը, եւ այստեղ հակադրվում է
տրանսֆորմացիայի կետին կամ մահվան կետին ոչ լա 18-18 աշճան, հա, դա իհարկե լավ եւ կոռուպցիայի մասին է ասում եւ ընդհանուր առանձնապես ինքը լավ ասպեկտացիա չի։ Եվ ուզում էի նաև ամսի 8-ին ես այստեղ առանձնացրել եմ, տեսեք ինչ էլ ժամը 8-ից 11-ի սահմաններում միգուցե ինչ որ ցույցի նման մի բան լինի, չգիտեմ, որտեղ այնտեղ վատ պայմանագրեր եւ այլն, այնտեղ խոսակցություններ, հանդիպումներ են։ Եվ ամսի 8-ին բոլոր դեպքերում ես առանձնացրել եմ ժամը 20-ից 23-ի այդ ժամանակահատվածը, տեսեք ինչ էլ լուսինը 20-ին աշճանում հակադրվում է հաջողության անիվին, և այնուհետև մինչև 23-ը, որտեղ լուսինը արագի շարժվում 30 աշճանում արևին անում է ոչ լավ ասպեկտացիա, այստեղ կարծես թե ղեկավար ժողովուրդը սա է, այսինքն ոչ լավ ասպեկտացիա կար այդ ժամին կոնկրետ, որ ասում եմ 6-7-8, հա, հնարավոր նաև 9, այսինքն այս ասպեկտացիաների շնորհիվ է, և ուղղակի լրացուցիչ անգամ հիշեցնեմ, որ Նեպտունը 24 աստիճան հակադրվում է մեր Մերկուրին, ինքը որպես հեռավոր մոլորակ այդ ասպեկտացիան երկար կտևի, ես դրա մասին խոսել եմ, և իհարկե արդեն մեր կարտային Նեպտունն էլ հակադրվում է, կվադրատ է անում Խիրոնին, որը էլի այդքան էլ լավտեղ չի գտնվում, այս երկու Նեպտուններ, տեսնում եք, իրանք տենց շատ խիս զբաղված են մեզ քաոս առաջացնելով և անորոշություն առաջացնելով, միտքը այդպես մթագնելով, մթագնում է դրանից, այսպիսի բաներ, և ամսի, մոտենում ենք ամսի 10-ին, երբ տեղի կունենա քայլելով մոտեցանք, արդեն հասանք ամսի 10-ին, երբ սկսվում է արևի խավարումը, և 20 աշճանում արևը և լուսինը կմիանան երկորյակի նշանում, դա մեր նշանն է։ Նրանց է միանում նաև հետընթաց Մերկուրին, սա ասում է, որ դերևս ինչ-որ վերադարձ, ոչ թե վերադարձ, այլ անդրադարձ կլինի, նախկիններից չենք պրծնում, նախկիններ, բոլոր նախկիններին ոչ մի կերպ մենք չենք կարողանում այդ շղթայից դուրս գալ, այդ թեմաների քննարկումը կլինի, սկիզբ կդրվի նախկիների այդ թեմաների քննարկումը եւ այլն այսպիսի բան կլինի, եւ ձեզ ասեմ, որ բոլոր դեպքերում այս արևի խավարումը լավ խավարում է, եւ կարող եք ինչ-որ մի գործ սկսել, բայց ձեզ ասեմ, որ լավ չի, որ Մերկուրին է հետ ընթաց, իհարկե կարող ենք սկսել, իհարկե որոշակի գործեր, որովհետև երբ արևի խավարման ժամանակ դու սկսում ես, ինքը երկար ժամանակ այդպես շատ ամուր պահում է, հետո որ դու ուզենաս հեռանալ, բաժանվել կամ այլևս չուզենաս դա շարունակել, դժվար կլինի, դրա համար այն գործեր, ասենք եթե ուզում եք ինչ-որ էջ բացել, այդ ժամանակ կարող եք բացել, բայց YouTube-յան էջ կամ Facebook-ում կամ ինչ-որ ձեր բիզնեսի հետ կապված, դա իհարկե ավելի ուշ, ես դրան կանտրադառնամ, 23-ին, 24-ին դուք ժամանակ կունենաք, որ անեք, կամ որովհետև մենք այս նորալուսնից արևի խավարումը կաշխատի, շատ կոնկրետ կաշխատի այս նորալուսնից մինչև հաջորդ, այսինքն հուլիսի մոտավոր ասենք, հուլիսի 10-ը, հա, այս ժամանակահատվածում դեռևս մենք գտնում ենք խավարման մեջ, ինքը շատ լավ աշխատում է, բնականաբար ես ձեզ անկախ ամենից խորհուրդ կտա, ինչպես որ լուսնի խավարման ժամանակ պետք չի դիտել արևի խավարումը, ես ուզեմ նշել, եթե երբ է լինելու արևի խավարումը, ուրեմն ժամը 14:52-35 օղակաձև խավարումը, և խորհուրդ կտայի մնալ տանը, չնայեր, որտեղ դա ձեզ պետք չի, ու փորձեք այդպես դրական մտքերով պարուրել ձեզ, այսքան ձեր միտքը լինի միայն լավ իրադարձներ, լավ բան թեմաների շուրջ խոսեք, շփվեք, բոլոր դեպքերում դրսում քիչ լինեք, հատկապես այդ ժամանակ, այդ ժամը, ես այս ժամը ասում եմ իդեպ Հայաստանի համար, 14:52-35 դա Երևանի ժամանակով է, սա ևս նկատի ունեցեք, և ամսի 10-ին ունենք այսպիսի ասպեկտացիա ևս, Յուպիտերը երբ դառնում է 3 աստիճան,
Այստեղ ինքը անում է ոչ լավ ասպեկտացիա Սև Լուսնին։ Սև Լուսնին սա ասում է, որ ինչ որ ավելի միգուցե ակտիվանա այդ ներխոժումը, այտենց քայլելով գալիս են, լավ է ստացվում էլ այդ քայլերը, ասել եմ, չէ, քայլելով գալը բավականին հետաքրքիր ստացվում է, մենք էլ գնանք այտենց Ֆրանսիա վերցնենք խոսքի օնա քայլելով, ինչ կլինի, որ կամ ուրիշ մի եվրոպական քաղաք քայլելով գնանք մտնենք։ Եվ փաստորեն Յուպիտերը անում է ոչ լավ ասպեկտացիա Սև Լուսնին, ու Յուպիտերը մնում է, գիտեք, այդ ասպեկտացիայում երեք աստիճանում մնում է, ես ասել եմ, չէ, ոնց որ ամեն ինչ թարս լինի Հայաստանի դեպքում, որովհետև տեսեք ինքը մինչև հուլիսի 1-ը կմնա այդ աստիճանում և կանի Սև Լուսնին ոչ լավ ասպեկտացիա, սա բնականաբար լավ բան չեմ կարող ասել, գիտեք ինչի համար, որովհետև ինքը արեց Սև Լուսնին ոչ լավ ասպեկտացիա, նախ դա կոռուպցիային է վերաբերում, և երկրորդն էլ մենք էստեղ տեսնենք, որ Սև Լուսինը միացել է մեր զինվորներին, հասկացաք ինչ է կատարում, այսինքն այլ զինվորներ, տվյալ դեպքում մուսուլմանները հիմնականում, այ Հայաստանում էլ կան, ես բնականաբար ասել եմ, այստեղ կարող է նաև նույնիսկ իրանց մոտ ակտիվացում լինի, և այնտեղ մեր զինվորներին իհարկե նորից կարծես թե քայլելով մտնում են, էլի նեղում են, տեսնում եք, սա կա, և մինչև հուլիսի 1-ը այդ ասպեկտացիան մնում է, հուլիսի 1-ը դա, հետո ես արդեն ասել եմ, որ Յուպիտերը Մարսին կանի ոչ լավ ասպեկտացիա, այսենց մեզ հանգիստ չեն տալիս։ Այնուհետև 12-ին մայիսի մենք ունենանք հետևյալ ասպեկտացիան, էլի սահմանների թեման են, էլի ինչ-որ բանակցություններ սահմանների հետ կապված, այսինքն այդ անհանգստությունը դեռևս կարծես թե շարունակվում է, որովհետև ասում եմ, եւ այդ ասպեկտացիան Յուպիտեր եւ Սև Լուսին, իսկ Սև Լուսնի հետ խաղ չեն անում, այսինքն շատ կարճ կոնկրետ ասեմ։ Այնուհետև Մարսը կմտնի 12-ին Մարսը կմտնի առյուծի նշան, բնականաբար ինքը այնտեղ լավ է զգում, և պատկերացրեք, որ մենք 11-ին դա զգացնել կտա անպայման, մենք դա կզգանք, որտեղ ինքը նույնիսկ 11-12 ես կասեի Մարսը մտնում է, և մենք դա կզգանք, որտեվ ինքը շատ այդպես այդ ակտիվությունը, որտեվ ինքը ջրի մեջ է, իրան լավ չի զգում, և կարծես թե այդպես մեծ ուժով ինքը կցատկի ու կմտնի առյուծի նշան, կրակ, որպեսի իրեն լավ զգա այնտեղ, և թարսի նման էլ այդտեղ առյուծի նշանում են գտնվում ղեկավարությունը, իշխանությունը, ես դա ձեզ ասել եմ, ու այստեղ կարծես թե իրանք ավելի ինչ-որ ակտիվանում է իրենց գործողությունը, և իրենք լինում են բավականին ակտիվությունը իրենց կողմնայ, որտեղ հակադրվում է ժողովրդին, հասկանում եք ինչ է լինում, և այնտեղ հետագա հունիսի վերջին, ես դրան երկրորդ հատվածում կանդրադառնամ, հունիսի վերջին արդեն Մարսը կհակադևի Սատուրնին, այստեղ ինչ-որ իրավունքների սահմանափակում կարող է լինել, կամ նույնիսկ անկանխատեսելի բաներ կկատարվեն այս ընտրությունների հետ կապված, և կարող է, որ զինվորականությունը մարդկանց կարծես թե իրավունքները սահմանափակում է, շարժը սահմանափակում է, սահմաններ ինչ-որ նեղացվում է, այսպիսի բան իրադարձություն կամ իրադրություն կլինի երկրում։ Բոլոր դեպքերում ես որոշեցի կարևորել նաև 15-ին և 16-ին այս ասպեկտացիան, որովհետև այստեղ նախ Մարսն է երեկաշճան, ոչ լավ ասպեկտացիանում Պրազերպինային, ես կարևորեցի Պրազերպինան այնքանով, որ ինքը երկվերակում, որը մեր երկին է, ինքը էկզալտացիայում է, այսքան ամենաբարձր կետում է, առնչվում է բոլոր դեպքերում երկվերակի հետ, և այստեղ ունի ոչ լավ ասպեկտացիա, այսինքն հասկացաք ինչի մասին է խոսքը, դրան պլյուս դեռևս պահպանված է Նեպտուն 24 և Մերկուրի 24 աստիճան հակադրությունը, և այստեղ մենք նկատում ենք ժամը, գիտեք, 22-ից 24-ի սահմաններում, այստեղ Լուսինը, տրանզիտ Լուսինը 26 աստիճան
նույնիսկ ոչ լավ ասպեկտացիա է անում Մարսին։ Նու այնտեղ իհարկե Սևլուսին արդեն դարձել է 27 աստիճան, այլևս 26 աստիճան չի միացած Մարսի հետ, բայց բոլոր դեպքերում աշխատում է այդ մի աստիճան օրբիսը երևս դեռ թերևս աշխատում է եւ նշանակում է նաեւ Սևլուսին է անում։ Այսինքն այդ ժամը ժողովրդի համար ոչ այդքան իշխանություն ժողովուրդ, էլի այստեղ ոչ լավ հարաբերություններ կլինեն կամ չգիտեմ ինչ որ զինվորների մասին ինչ որ մի բան կլսվի, մի խոսքով այսպիսի բաներ կան, բայց Մարսը, տեսեք, Պրազերպինային անում է ոչ լավ ասպեկտացիա, բայց հենց այդ նույն 3 աստիճանում Սևլուսինն է անում լավ ասպեկտացիա։ Նո, այստեղ իշխանության այդ սեկտորում է իրանց աչքը լույս, որտեվ Սևլուսինը գտնվում է փողի տանը, հա։ Այսինքն այստեղ ասպեկտացիաները, երբ որ ես ասում եմ Սևլուսինը եւ տրանսֆորմացիայի կետի հետ, այստեղ նաեւ ֆինանսական կոռուպցիոն ռիսկերն են, կոռուպցիայի մասին է անպայման խոս գնում եւ այդ Յուպիտերը, որ Սևլուսինին արել էր կվադրատ, այդ որ դա գնում է, դա ասում է, որ ֆինանսների տանն է գտնվում, այստեղ բավականին արդեն ակտիվ կլինեի, դա ասեցի ամսի 10-ն է պլյուս մինուս 2-3 օր կսկսի ակտիվանալ, ուրեմն կոռուպցիան, ու բնականաբար կսկսեն փողեր բաժանել, հավանաբար այս ասպեկտացիայի մասին է խոսքս, այնպես որ դա էլ թարսինման ասեցի երկար է մնում, մյուս կեսը ևս կներկայացնեմ, բայց ընդհանուր նկարագիրը բնականաբար ես ներկայացրեցի, որ երկու մոլորակ կդառնան հետընթաց, մեկը կդառնա ուղընթաց, դա իհարկե արդեն երկրորդ կեսում կամ երրորդ դեկադայում, այնպես որ մենք կանդրադառնանք եւ այդ ժամանակ արդեն ավելի մանդրամասն միգուցե խոսենք ընտրությունների մասին, թերևս հաջորդ վիդեոյում ես շատ ավելի կարևոր բան ունեմ ձեզ ասելու, որտեվ անդրադառնալու եմ բոլոր դեպքերում Հայաստանի կարտային եւ բաներ կա, որ ես դեռ ձեզ չեմ ասել, այ դրանց մասին մենք կխոսենք եւ դուք կիմանաք։ Այսքանը, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ ամիս։